Ժանը մայքսեր ծածկի։ Բնակիչն է ուզում աշխային բարիք է, ամեն կապետարն է պատրաստում դիսցիպլինանելու, ինչպես նաև բնակիչը պատրաստ է վճարելու, հա, այդ երեք հատման կետում է ընտրված ծառայությունը, եւ դից այստեղ։ Եվ ոնց որ այնքան տարվա հոկտեմբերից սկսել են շինարական աշխատանքները, բասեինի կառուցման, որի կարողունակությունը 30,000 մետր խորանարդ է, եւ հնարավորությունը շորակալ և ընդանիշ համայնքներին հակավայրերին պատկանող մոտոթար հեկտար հող։ Եվ սկսեցինք շինարարությունը և շնորհակալությունը և կառավարությունը։ Մենք սկսել ենք նոյեմբերի 2-ամսին հավաքել ենք այս մի մասը։ Ես, հա, ես սուպլենցով ծրագրով կարողացել ենք ձեր կառավարության ներդրումով, ինչպես նաև համայնքի հետ միասին լավ աշխատանք հարցում, կարողացել ենք մոբիլիզացնել 55 միլիոն, որպեսզի նաև փոխօգտակար շարերի հա, ողորմանց հանցի, շկուցների, ուրեպաստորներու, ինչպես նաև հիդրոմետրոլոգիական կայարանների կատեգորիան հարցակալման ենք սուբվենցիայի միջոցով։ Ասեմ, որ մոտավորապես մակիզարկած ընդհանուր բյուջեն, ասում եմ մոտ 171 միլիոն դրամ, որից 80 միլիոն մակիզարկումը ծրագրի 65 միլիոնի կառավարության ներդրումն է, դարձկային զարգացման հիմնադրամը թեմային պանելների ներդրումն է արել, և համայնքապետարան 34 միլիոնի կարգի քիչ ավելացնելով, հա, ընդհանուր 171 եղել է, բայց հիմա արդեն 180 համայնքապետարան ավելացնելու է ինքնածածած ասում է լրիվ է լինում, հլա համայնքը օգտվում է եկամուտը եւ ինքնավարժվելու եւ ճշմարտակ աջերվելու։ Հիմա 80% աշխատանքներ կա բարձրացում է, մենում է էլեկտրոնիկայի պահը անենք 4000 էլեկտրոնիկայի խելացի ռոկման համակարգի 4200 մետր էս պային ջրագիծը ներքին ցածր պատրաստա, արտաքին ցածր էս պատրաստա, 30,000 կուբամետր փորապետ ջուր ենք ունենալու, սա լինելով որպես ռեզերվային։ Հավատում եմ մեր ծրագրի, ոչ մի սահմանափակում թողանք։ Հիմա ես ցույց տանք բոլոր համայնքներին, ցույց տանք, որ հնարավոր է։ Այսինքն ֆոտովոլտային պանելով ջուրը մաղում, համայնքները դեղեցկացիլային ոռոգում ակաշվում, և ոռոգում ակաշվում։